Հրկային օրենսգրքի փոփոխություններով աշխատող ուսանողներին լավ հնարավորություն է տրվել։ Հայաստանի կառավարության որոշմամբ հաստատված մասնագիտությունների ցանկով առկա ուսուցման մագիստրատուրայում, ասպիրանտուրայում և օրդինատուրայում սովորողները կարող են իրենց ուսման վարձը փոխհատուցել եկամտային հարկից։ Վճարված ուսման վարձի չափով եկամտային հարկի վերադարձման համար ուսանողը դիմում է ներկայացնում հարկային մարմնի ցանկացած սպասարկման սրահ։ Դիմումը ուսանողը լրացնում է իր տվյալները, ինչպես նաև իր գործատուի վերաբերյալ տեղեկատվություն է ներկայացնում, նշում է նաև իրեն պատկանող հաշվի համարը, որին պետք է գումարը փոխանցվի, և դիմումով տեղեկացնում է նաև միաժամանակ, որ կարող է ուսանողը օգտվել միայն մեկ մասնագիտության ուղղությամբ, և եթե տվյալ տարին ուսանողը նաև օգտվել է հիպոտեկային վարկի վերադարձից, ապա միաժամանակ երկու փոխհատուցումից օգտվել չի կարող։ Պետք է ընտրի դրանցից որևից է մեկը տվյալ տարի։ Դիմումից բացի ուսանողը հարկային մարմին է ներկայացնում բուհի հետ կնքված պայմանագրի պատճենը, անձահաստատող փաստաթուղթ, թանային ծառայությունների համարանի շ ուսումնական հաստատության ղեկավարի կողմից տրամադրված տեղեկանք։ Փոխհատուցման իրավունքից կարող են օգտվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, փաստաթղթերը հարկային մարմին ներկայացնելով ուսումնական տարվա ավարտից հետո 3 ամսվա ընթացքում։ Կարևոր է, գործատուն պետք է ներկայացրած և վճարած լինի եկամտային հարկը։ Այն տրվում է աշխատող ուսանողի աշխատավարձի և դրան հավասարեցված վճարումների մասով։ Սպասարկման սրահի աշխատակիցները ուսումնասիրում են փաստաթղթերի ամբողջականությունը, եթե ներկայացված են փաստաթղթերը ճիշտ են ներկայացված, ապա կազմում են եզրակացություն և ներկայացնում են պեկ այլ ստորաբաժանման, տվյալ ստորաբաժանումը դարձյալ ուսումնասիրում է փաստաթղթերը, և եթե ճիշտ են ներկայացված, ապա ներկայացնում են Հայաստանի Հանրապետության գանձապետական բաժանմունք, որտեղից էլ արդեն գումարները փոխանցվում են ուսանողի բանկային հաշվի համարին։ 2020-21 ուսումնական տարում ուսանողները պետք է դիմումները ներկայացնեն ուսումնական տարվա ավարտից հետո 3 ամսվա ընթացքում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։